Հարգելի հետևորդներ, ողջունում եմ բոլորին, ձեզ հետ Խաչիկն է, այսօր որոշել եմ պատրաստել անչափ համեղ իմամ բայալդի, որի համար մեզ այսօր անհրաժեշտ է պղպեղ, վերցրել եմ կանաչ և կարմիր պղպեղները, մեզ անհրաժեշտ է լոլիկ, սող և սխտոր, իհարկե սմբուկ, որ ես արդեն կտրատել եմ այսպիսի կտորների, թարմ կանաչի, վերցրել եմ խառը կանաչին, առաջներդ սմբուկի վրա աղկանենք և կխառնենք, և կանցնենք բանջարեղենները տապակելուն, սմբուկը կտապակենք առատ բուսայուղի մեջ, միջև բոլոր կողմերից լավ կարմրելը։ Նույն գործողությունը կկատարենք նաև պղպեղի հետ, լոլիկի վրա երման ջուր կլցնենք, որպիսի կարողանանք հեշտ կեղևը հանանել, կթողնենք 10-15 րոպե և կեղևը կհեռացնենք, որից հետո կբաժանենք կտորների։ Սոխը կկտրատենք կիսալուսնաձև, իսկ սխտորը շատ մանր։ Այժմ կտապակենք սոխը, սոխը կտապակենք միջև փափկելը, կավելացնենք լոլիկը, և միասին կտապակենք միջև միասեր զանգված դառնալը, ընթացքում կավելացնենք աղը, որից հետո կավելացնենք սխտորը, և կտապակենք ևս 3-4 րոպե։ Անցնում ենք հաջորդ գործողությանը, պատրաստվող կացայի մեջ սկզբում կլցնենք սոուսը, որից հետո մի շերտով կդասավորենք սմբուկը, հետո կանաչ պղպեղը, ապա նորից սոուսը, և կկատարենք նույն գործողությունը։ Պղպեղից հետո կդասավորենք մնացած սմբուկները, հետո կարմիր պղպեղը, և ամենավերջում մնացած սոուսը, այսպես, որից հետո այս ամենը կդնենք եփվելու 10-15 րոպե,
Եվ վերջ, անչափ համեղ Իմամ Բայալդին այս բաղադրատոմսով պատրաստ է, ձեզ էլ եմ խորտալիս պատրաստել, գրել ձեր գարծիքները մեկնաբանություններում, ձեզ է տխաչիքներ, բարյախորժակ և մինչ նորանդիպում։